սխեմայով հանդիպումը սկսված է։ Նախ հետևենք Տուգանյանին, Կարեն Նալբանդյանը կիրացնի։ Այս մրցաշրջանում նա 3 անգամ գրավել է Վեստ Արմենիայի դարպասը, մեկը առաջնությունում, երկուսը գավաթում։ Իրացնում է Տուգանյանը եւ 1-0։ Այսքան արագ Կարեն Նալբանդյանի փոխանցումից հետո Դավիթ Տերտերյանն է հասնում հաջողության, խփում է Վանում իր առաջին գոլը եւ չկարողացավ հետ մղել գնդակը, ահա եւս մեկ անգամ, եւ ձախողվում է Վեստ Արմենիան ստանդարտի ժամանակ պաշտպանվելիս ոչ ոք չէր հսկում Տերտերյանին, Նալբանդյանը շարունակում է փայլել, սա նրա 6-րդ գոլային փոխանցումն էր ընթացիկ առաջնությունում, իսկ ամբողջ մրցաշրջանում 15-րդ գոլային գործողությունը։ Այո, այսօր հերթական դիրքային փոփոխություններն են եղել Վեստ Արմենիայում։ Օլավալե Ֆարրայոլա, Նալբանդյան, Քարտաշյանը խանգարեց, Կարեն Նալբանդյան մոտ տարածությունից չի գրավում դարպասը Քարտաշյանի համար, ստեղծեց այդ խնդիրները, բայց Ֆարրայոլան Քոչարյանի դիմադրությանը հանդիպեց, վերադարձնում է գնդակը Վանը, Ֆարրայոլա, Նալբանդյանը ձախ հատվածում ազատ է, Նալբանդյան, Գարեգինյան, լավ կոմբինացիա է, Սերոբ Գրիգորյան, Մոմո Տուրե եւ Դրագոևիչ, Ռասինես, Իսրայելյան, Չիմեզի, Ռասինես, Ռասինես, լավ փոխանցում էր եւ Տերտերյան։ Գոլ խփեց, իսկ հիմա փրկեց իր թիմին վերահաս գոլից եւ այստեղ անհաջող անդրադարձ էր Բատյոնոյից, իրոք զավեշտալի դրվագ կարող էր լինել, հաղթական գոլը խփել էր 6-րդ րոպեին։ Բկմայի դեմ մրցավեճի մասին է խոսքը։ Պայքար Մախսուդյանի եւ Ֆարրայոլայի միջեւ։ Նալբանդյան, Նալբանդյան Տուգանային հրապարակում է, բայց շրջափակված է մեծ թվով ֆուտբոլիստներով, գտավ Ֆարրայոլային, Ֆարրայոլա, բայց շեղ է հարվածում, Օլավալե Ֆարրայոլան։ Տերտերյանը փնտրում է թիմակիցներին։ Հայաստանի առաջնություններում իր առաջին գոլը խփած ֆուտբոլիստը Օկոնկվո, Ֆարրայոլա, 2-0։ Ընկնում է եւ դրանից հետո է գոլը շարունակվում։ Դրվագը շարունակվում, որն ավարտվում է գոլով։ Եվ այսպես ինչ է որոշում մրցավարը։ Տուգանային գոլը չեղարկված է։ Քոչարյան, սխալվում է Քոչարյանը, Մոմո Տուրե, Դրագոևիչ, հաջող գործողությամբ է աչքի ընկնում։ Վանը շատ արագ է գնդակը վերադարձնում են կորցնելուց հետո, հաշված ակնթարթների ընթացքում Ֆարրայոլա փոխանցում եւ Օկոնկվո վրիպում է իզուն։ Տեխնիկապես հագեցած ֆուտբոլ է խաղում Իսրայելյանը, բայց ինչպես նշեցի, թիմակիցները նրա ջանքերը ջուրն են գցում, իսկ Վանը 4 ֆուտբոլիստով հակագրոհում է։ Նալբանդյան ձախից միացել է Ֆարրայոլան։ Ֆարրայոլա, Օկոնկվո, այս անգամ չի վրիպում իզուն։ Իզու Օկոնկվո, 2-0, առանց ավելորդությունների, մեկ հպումով, երկու հպումով, եւ այս իդեալական կոմբինացիան ավարտվում է գոլով։ Հիմա հետևենք Տուգանայինին, Արամ Քոչարյանը պատրաստվում է իրացնել, Արամ Քոչարյան, Բեգլարյանը հեռացնում է, Ռասինես, Քարտաշյան, խախտում չկար, գնդակը Բեգլարյանի ձեռքերում է, երկար փոխանցում, Մախսուդյանը հաղթեց, Քոչարյանը սխալվում է, Դրամե, Կաջալի Դրամե, Մոմո Տուրե, Դրագոևիչ, խաղացող Ջոն Բատիգի հեռանալուց հետո, Օկոնկվո, Ֆարրայոլա, երկուսով, արդեն երեքով Վանը հակագրոհում է, Օլավալե Ֆարրայոլա շրջանցում է Մախսուդյանին, Օլավալե Ֆարրայոլա փոխանցում Ակիլա, հարձակման այս հատվածին մասնակցում Քոչարյան։ Եվ հանդիպումն ավարտված է 2-0, առաջին կեսի հաշիվը մնում է անփոփոխ, Դավիթ Տերտերյան, Իզու Օկոնկվո, նրանք մեկական գոլ խփեցին։